Յուրաքանչյուրդ Ռուսաստանից կրկին Մոսկվայում բանակցություններ, հայ-ադրբեջանական բանակցություններ անցկացնելու առաջարկ է հնչում, պնդում են, թե Բաքուն համաձայնությունը տալիս է, Երևանը ոչ, Երևանից հայտարարում են, որ հարթակների տարբերություն չկա, բայց արդյունավետությունը կարևոր հարց է։ Սա արդյոք նշանակում է, որ ռուսական հարթակի հանդեպ կա անվստահություն, որովհետև ըստեյության այնտեղ բանակցություններ փաստորեն տեղի չեն ունենում։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այս շաբաթելի այդ նախորդ շաբաթ կամ այդ հարցին անդրադարձել եմ, կա որոշակի տրամաբանություն բանակցությունների, արդեն որոշակի գործընթաց է տեղի ունեցել և այդ տրամաբանության շարունակականության ապահովումը շատ կարևոր է, և խաղաղության համաձայնագրի քննարկումը և ընսկզբունքային հարցերի շուրջ քննարկումները արդեն իսկ նախորդիվ ժամանակահատվածում ընթացել են, և դա է պատճառը, որ Հայաստանը նշում է, որ կա արդյունավետության հարց, և մասնավորապես, հա, եթե բացենք, թե ինչ նկատի ունեմ, ապա գիտենք, որ Վաշինգտոնում տեղի ունեցել մի քանի ռաունդ արտգործնախարարների մակարդակով բանակցություններ, և Բրյուսելում տեղի ունեցել երկրների ղեկավարների մակարդակով բանակցություններ, որտեղ համաձայնեցվել են սկզբունքային հարցերը ակնկալվելիք խաղաղության համաձայնագրի շուրջ։ Եվ շատ կարևոր է, որ այս գործընթացը շարունակվի և կրկին բանակցությունները հետ չվերադառնան զրոյական կետի ու նորից սկսեն սկզբունքային հարցերի շուրջ քննարկումներ տեղի ունենան։ Եվ այստեղ խնդիրն է, որ հայկական կողմը միշտ պատրաստ է բանակցությունների, մասնակցության բանակցությունների, և ցավոք սրտի վերջին ամիսների ընթացքում մենք տեսնում ենք, որ Ադրբեջանն է խուսափում բանակցություններից և չի մասնակցում բանակցությունների, և մեր ակնկալիքը մեր գործընկերներից այն է, որպեսզի կարողանան Ադրբեջանին բերեն բանակցությունների սեղանի շուրջ։ Մի ճշտող հարց, պարոն Խանդանյան, իսկ նոեմբերի 9-ի փաստաթղթի ճակատագիրը հաշվի առնելով, արդյոք հայկական կողմը վստահում է մոսկովյան հարթակին, եթե այնտեղ բանակցությունները ամեն դեպքում լինեն, վստահություն կա մոսկովյան հարթակի նկատմամբ։ Իսկապես դա լեգիտիմ հարցադրում և մտահոգություն է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ըստ էության նոյեմբերի 9-ի հայտարարության երաշխավորող կողմը Ռուսաստանն էր, և ցավոք սրտի այսօր մենք մի իրավիճակում ենք հայտնվել, որ հիմնական սկզբունքային հարցերը նոյեմբերի 9-ի հայտարարության կապված Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության ապահովման և Լեռնային Ղարաբաղում մնալու, կապված Լաչինի միջանցքի հետ ըստ էության չեն իրագործվել, խափանվել են, և այստեղ այդ լեգիտիմ հարցադրումը և մտահոգությունը մնում է։ Կն այդուհանդերձ այդ մտահոգությունը կա, որ եթե այնտեղ ինչ-որ փաստաթուղթ ստորագրվի, ռուսական կողմը որպես միջնորդի արդյունավետ չի հանդես գա։ Ինչպես գործընկերս նշեց, այո, գոյությունն էր նոյեմբերի 9-ի հայտարարություն, հողի վրա ինչ տեղի ունեցել բոլորիս ուրեմն աչքի առաջ, և ըստ էության թե վստահությունը, թե տրամադրվածությունը բխում են իրողություններից։ Իսկ արդեն հարթակների հետ կապված մենք ոչ մեկ անգամ նշել ենք, որ Հայաստանի Հանրապետության համար առաջնայինը ուրեմն այն է, որ սկզբունքները պահպանվեն այն հարթակներում, որտեղ տեղի կունենան բանակցությունները, և սկզբունքների մասին մենք ոչ մեկ անգամ նշել ենք, դա տարածքային ամբողջականությունների ճանաչումն է, ուրեմն ճանապարհների ապաշրջափակումն է, սուվերենության յուրաքանչյուր երկրի, ուրեմն սուվերենության ներքո, և այս սկզբունքների պահպանության դեպքում մենք ըստ էության չենք տարանջատում հարթակները, և ինչպես գործընկերս նշեց, գոյություն ունեն գործընթացներ, որոնց շարունակականությունը չափազանց կարևոր է, և մենք այս տրամաբանությամբ շարժվելու ենք առաջ։